Հայ առաքելական եկեղեցու հավատացյալներն անցնում են պահոց շրջանի բարոյական կատարելագործման մեծ ճանապարհը, աղոթքով ու սիրով հաղորդակցվելով հոգևոր հայրերի խոսքերին։ Մեծ պահքի բուն բարեկենդանի կիրակին հաջորդեց արտաքսման կիրակին։ Մարտի 1-ին Սուրբ Գայանևանքում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ պատարագը մատուցեց Տեր Դանիել Վարդապետ Թումանյանը։ Պատարագին ներկա էր նաև Կոստանդնուպոլսի հայոց նորընտիր պատրիարք Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Մարդու դրախտից արտաքսում և Աստծո տեսությունից զրկանք, այս խորհուրդն ունի արտաքսման կիրակին։ Նույն խորհրդով մեծ պահքի օրերին հոգևորականները ծեսը կատարում են վարագույրով փակված խորանում և ավելի համեստ են դառնում հոգևորականների զգեստները, իսկ հաղորդություն և մաս չի բաշխվում։ Ծննդոց գրքում ասվում է, և արտաքսեց նրան Աստված Եդեմի պարտեզից, որպեսի մշակի հողը, որից և ստեղծվել էր։ Մարդը պատվիրազանց եղավ և որպես պատիժ զրկվեց Աստծո շնորհած անմահությունից և դատապարտվեց սեփական քրտինքով իր հանապազորյա հացը վաստակելուն։ Սահակ սրբազանն իր քարոզում անդրադարձավ ադամական մեղքին, չարի ու բարու ընտրությանը։ Արտաքսման գիրագին առաջին թասը մեզի այս սկսել, որ թուք ծեր ընդրությունը լավ դադարեց, որովհետև մեր նախահայրերը և նախամայրերը և ամբողջ մարդության սեղը իրականության մեջ սխալ ընդրություն դադարեցին, ընդրեցին Աստուծո արարածը, քան թե արարիչը։ Հասկացաք, այսինքն մեր արջևը մեզի ճամփայեն շեղացնող բաներ Աստվածը ստեղծած է, Փարին և չարը գիտնալու ծար Աստված դրած է, բայց մարդուն դրամապանություն և խելք տված է, որպեսզի արարիչը ընդրե, քան թե արարած։ Ուրեմն մենք ալ նույն ընդրանքը ունենք մեր առջևը, ինչ պիտի ընդրենք մենք։ Եթե արարիչը չենք ընդրել, այնադեմ միշտ թուրսը պիտի մնանք։ Ադամի և Եվայի պատմությունն այսօր էլ կրկնվում է յուրաքանչյուր մարդու կյանքում։ Փորձություններով լի աշխարում այսօր էլ մարդ հրապուրվում է արգելված պտխով, այն հրամցնելով նաև ուրիշներին։ Մեղանչելուց հետո, երբ մարդը սթափվում է, տեսնում է իրեն մերկացած և դրախտից արտաքսված։ Կյանքի դժվարությունների, տառապանքների և խավարի մեջ դեպի դրախտ գնացող ճանապարհն ուղենշվում և լուսավորվում է զղջումով, ապաշխարությամբ և առաքինի վարքով, նշեց սրբազան հայրն ու խորհուրդ տվեց տիրոջ անմնացորդ սերը հասկանալ։ Ինչ կգարձեք, Աթամ և Եվան այդ առաջին մեղքեն հետո Աստված ատյած դարձան, սատանայաբաց բաշ դարձան, ոչ, շարունակեցին Աստված սիրել, Աստված հարգել, բայց մարդը հիմնական խնդիր ունի Աստուծո խոսքերուն հետ, Աստուծո հրամաններուն հետ, Աստուծո խոսքերը մեր շուրջը չանցնեն և չերթան, մեր ականջներեն մտնելով մյուս ականջեն չելը, մեր ներսը թափանցը, այն ադեն մենք Աստծո խոսքին դեր անսեր կտարենք։ Եվ Հիսուս խոսք ունի, գսե, որ եթե մեկը գսրե ինձին և իմ խոսքերս կբահե, ես և հայրս կուքանք և բնակություն կհաստատենք անոր մեջ։ Արտաքսման կիրակի փոխանցած պատգամներին հաղորդակից դառնալու համար մայրաթոր էին եկել շատ ու շատ հավատացյալներ, որոնց մեջ մեծ թիվ էին կազմում երիտասարդները։ Արմենը Երևանի պետական համալսարանի ուսանող է, նաև հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման կենտրոնական գրասենյակի կամավորների պատասխանատուն։ Երիտասարդների այցը դեպի Սուրբ Եկեղեցի շատացել են, որովհետև երիտասարդներն էլ ավելի ու ավելի են մոտենում տիրոջը, տիրոջով հաղորդ լինում, և հոգևորականաց դասի ջանքն ու եռանդը էլ ավելի են կարևորվում այս օրերին, և հոգևորականներն էլ ամեն անգամ, ամեն պարագայի օգտակար են լինում երիտասարդությանը, որովհետև ամեն մի խոսք լսելիս հոգևորականի, ամեն մի քարոզ լսելիս անձը երիտասարդը էլ ավելի ու ավելի է ոգեշնչվում, այսպես ասեմ, մոտիվացվում եկեղեցի գալով, և եկեղեցին իր համար արդեն դառնում է օրան։ Մարտի 8-ին եկեղեցիներում կմատուցվի Սուրբ Պատարագ, հավատացյալներին կներկայացվի Անառակի կիրակիի խորհուրդը։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։